Այսօր հուլիսի 8-ին տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, սիրված դերասան Արտաշես Ալեքսանյանի հոգեհանգստի արարողությունը։ Արտաշես Ալեքսանյանը կյանքից հեռացավ 65 տարեկան հասակում 3 օր հիվանդանոցում գտնվելուց հետո։ Հոգեհանգստի արարողությանը մասնակցել են բազմաթիվ հայ հայտնի արտիստներ, սիրված անձնավորություններ, ինչպես նաև ընտանիքի անդամները, հարազատներն ու պարզապես անծանոթ մարդիկ։ Արա Գևորգյանը նույնպես մասնակցել է։ Նա լրագրողների հետ զրույցում խոսել է Արտաշես Ալեքսանյանի հետ ունեցած վերջին զրույցի, տպավորությունների և ունեցած ընկերության մասին։ Ձեզ ենք ներկայացնում Արա Գևորգյանի խոսքը։ Պարոն Գևորգյան, ինչպիսի դերասան էր Արտաշես Ալեքսյանը եւ ինչպիսի արտիստի կորցրեցինք մենք այսօր։ Եվ առանձնահատուկ նաև մարդ, որովհետեւ շատ կարևոր է թե արտիստագետ ներուց բացի ինչպիսի մարդ է, քաղաքացի, Արտաշես Ալեքսանյանը արտակարգ դերասան էր, տաղանդավոր, մեր հայ կինոյի լավագույն դերասաններից, հոյակապ մարդ տեսակը որպես մարդ, ընկեր, ուսուցիչ, քանի որ իր, եթե չեմ սխալվում, արտիստական ստուդիան, դերասանի վարպետություն, դերասանական խոսք, ամեն ինչ ընդեղ սովորեցնում էին եւ իմ դուստրն էլ հաճախում էր հենց այդտեղ, ու շատ ենք շփվել Արտաշեսի հետ։ Ես շատ եմ ցավում, ափսոսում եմ, որ երևի վատն է, որ արդեն մենք էլ ենք մեծանում ու շատ հաճախակի սկսում ենք այս ցավալի տեքստերը արտասանել մեր ընկերների, մեր հայկական գույների։ Ես միշտ ամեն անգամ ասում եմ, մենք մի շատ կարևոր գույն էլ մեր երկրից, մեր քաղաքից պակասեց։ Նա ինքնուրույն դերասան, ինքնուրույն կերպար, իր մարդկային տեսակը բարձր, որակները բարձր, ինձ համար ինքը շատ լավ ընկեր, շատ լավ մարդ, իսկ որպես դերասան անփոխարինելի։ Իսկ ամենահիշվող կերպարը ո՞րն է եղել, որ ձեր մեջ տպավորվել է, տեսել եք։ Բոլորի մեջ տպավորվել էր Գարեգին Նժդե հենց այդ Նժդեի կերպարը կերտելը իր կողմից եւ ոչ միայն, նաեւ հիշողություն ֆիլմ կա, որտեղ ես էի երաժշտությունը գրել եւ ինքը խաղում էր իր դերը այդ ֆիլմի մեջ եւ ֆանտաստիկ էր խաղում, ֆանտաստիկ։ Այդ ֆիլմը դեռ չի ցուցադրվել։ Այդ ֆիլմի երաժշտությունն էլ ես էի արել, դրա համար ֆիլմը լավ գիտեմ ու իր խաղացած կերպարները բոլորը հիանալի են։ Անգամ երբեք խոսել, ինչ է ասել, հիշում եք։ Իր այդ խոսել ենք վերջի անգամ հանդիպել ենք, երևի մի 2 ամիս, ներողություն, հունիսի 1-ին։ Եվ շատ տպավորված եմ։ Պատառող չէր, բայց Առողջական խնդիր ուներ, բողոքում էր առողջությունից, այո։ Ես ավել բան ճիշտ ասած էլ չգիտեմ, որ ասեմ։ Արտաշես Ալեքսանյանը հայ թատրոնի և կինոյի սիրված ու ճանաչված դերասաններից էր, ում ստեղծագործական ուղին ձգվել է տասնամյակներ շարունակ։ Իր դերասանական գործունեության ընթացքում նա մարմնավորել է բազմազան կերպարներ, աչքի ընկնելով բնական խաղով, բեմական բարձր մշակույթով, երբ կերպարներին յուրահատուկ խորություն հաղորդելու կարողությամբ։ Նա հանդես է եկել բազմաթիվ թատերական ներկայացումներում, նկարահանվել է գեղարվեստական ֆիլմերում և հեռուստասերիալներում, արժանանալով հանդիսատեսի մեծ սիրուն և գործընկերների հարգանքին։ Արտաշես Ալեքսանյանի ամենանշանակալի դերերից մեկը Գարեգին Նժդեի կերպարն էր համանուն Գարեգին Նժդե ֆիլմում։ Դերասանի կերտած կերպարը մեծ արձագանք գտավ հանդիսատեսի շրջանում և շատերի կողմից գնահատվեց որպես նրա ստեղծագործական ուղու կարևորագույն աշխատանքներից մեկը։ Նրա մասնակցությամբ նկարահանված ամենահայտնի ֆիլմերից են «Մի վախեցիրը», «Մեդալի հակառակ կողմը», «Պոկերեմը», «Ինկած բերդի իշխանուհին», «Մեր բակը» և «Սիրո անիվը»։ Դերասանը նկարահանվել է նաև բազմաթիվ հեռուստասերիալներում, որոնց թվում են «Ճակատագրի գերիները», «Դժբախտ երջանկություն», «Եզրագծից այն կողմ», «Վերադարձ», «Պատվից առավել», «Սարի աղջիկը» և «Վերջին զանգը»։ Արտաշես Ալեքսանյանի թողած ստեղծագործական ժառանգությունը շարունակելու է
ապրել նրա մարմնավորած կերպարներում, որոնք մինչ օրս սիրված են հայ հանդիսատեսի կողմից եւ կարեւոր տեղ են զբաղեցնում հայկական թատրոնի եւ կինոյի պատմության մեջ։ Ինչպես արդեն հասցրել ենք տեղեկացնել, այսօր հուլիսի 6-ին լուսադեմին կյանքից անժամանակ հեռացել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արտաշես Ալեքսանյանը։ Արտիստի մահվան մասին տեղեկությունը Armenpress-ին հայտնել էր նրա մտերիմ ընկեր Հարութ Բոգարյանը։ 3 օրեր հիվանդանոցում էր։ Այսօր առավոտյան ժամը 3:55-ին սիրտը կանգ է առել, նշել էր Բոգարյանը։ Այսպիսով, ըստ նրա մտերիմի Արտաշես Ալեքսանյանի մահվան անմիջական պատճառը սրտի կանգն է եղել, այլ մանրամասներ նրա առողջական վիճակի կամ հոսպիտալացման պատճառների վերաբերյալ այս պահին չեն հաղորդվել։ Արտաշես Ալեքսանյանը 65 տարեկան էր։ Նրա մահը մեծ կորուստ է հայկական թատրոնի եւ կինոյի համար։ Star News-ը ցավակցում է նրա ընտանիքի անդամներին, հարազատներին եւ գոլեգաներին։ Star News-ը եւս մեկ անգամ ցավակցում է եւ ձեզ ներկայացնում մի քանի լուսանկար, որոնք այս տարիների ընթացքում նա հրապարակել էր սոցիալական հարթակներում։